Bonjour, Tidem. Իրենք Միջը շտում իսկապես պայմանագրային էին, իհարկե եկել էին պարզապես իրենց աջակցությունը հայտնել։ պայմանագրային են, որոնք 90%-ը ես ճանաչում եմ շատ շփվոնից, մենք իրար հետ ճանապարհ ենք անցել, ծառայություն ենք անցել, բոլորը տեղի տղաներ են, բոլորը իրենց ժողովրդի համար ցավում են, ժողովրդի կողքին են կայնած, եւ տեսնելով, լսելով, որ ոստիկանները բռնի ուժ են կիրառում սեփական ժողովրդի դեմ, եկել են իրենց աջակցությունը հայտնելու մեզ, աջակցություն հայտնելու եւ հետագայում իրենց ծառայությունը գնալու են շարունակել իրենց զորամասում։ Նրանք չի որ իրանք ինչ որ մի բան, պարզապես եկել են աջակցելու ժողովրդին եւ հետ գնացին իրենց ծառայությունը շարունակելու։ Այսինքն ընդամենը մի քանի րոպեն եղել աջակցություն են հայտնել եւ գնացել։ Աջակցություն եւ պատրաստական են ժողովրդի կողքին կայնեն։ Անկախ ամեն ինչից իրենք պատրաստ են իրենց ժողովրդի կողքին կայնեն։ Տեսնելով ելեմ կրկնում վերջի զարգացումը տեսակ, ոնց բռնի ուժ կիրառեցին, չնայելով երեխաներ կան, կանայք կան, բոլորի հանդեպ բռնի ուժ կիրառեցին եւ այդ մարդիկ լինելով այս սահմանի ապրող մարդիկ տեսել են եւ եկել են իրենց աջակցությունը հայտնեցին իրենց ժողովրդին, սեփական ժողովրդին եւ բոլորս էլ շատ ուրախացանք, ոգևորվեցինք, ոգևորվեցինք։ Հիմա տղաները իրենց ծառայությունը դրանք կշարունակեն իրենց զորամասում։ Այսինքն ընդամենը մի քանի րոպեն այստեղ եղել, ասել են, որ ժողովրդին արդար այսպես պահանջը ստերության կիսում են եւ իրենց գործառույթներ շարունակում են կատարել, որովհետեւ իրենց խնդիրը սահմանը պահելն է։ Իրենց խնդիրը սահման պահելն է եւ եկան աջակցություն հայտնեցին ժողովրդին, որ մենք ժողովուրդ ջան ձեզ հետ ենք, այն ինչ պահանջում եք արդար, այդ արդարության կողմնակիցն ենք։ Եվ տեսնելով ժողովրդին բռնի ուժ են կիրառում, մարդիկ այսօր բոլորն են զայրացել, ամբողջ Հայաստան Հանրապետությունը զայրացած, որ ոնց են երեխաների կանանց դեմ բռնի ուժ կիրառում, այն կանանց, ովքեր որ արդեն 8 օր գիշերում են դրսում, ճանապարհներին են քնում, մտածելով իրենց հողը ջուրի համար, որ իրենց հողը, իրենց տարածքները, իրենց տունը չտան թշնամու։ Ներեցեք, բայց ես ականատես էի, որ ամեն ինչ սկսեց Ղալումյանի այցից։ Ղալումյանը իր հետ բերել էր ոստիկանական զորքեր, հետո այդ թիվը ավելացան։ Ղալումյանը ասում էր, որ ինքը այսպես էր ասում, այս զորակի տղա եմ, չէ՞։ Այսպես էր ասում, փաստորեն իր ձևակերպմամբ այդ զորակի տղան իր սեփական ժողովրդին դեմ ոստիկանության զորքեր կիրառեց, այո։ Ես այդ զորակի տղան եկավ այստեղ եւ սեփական ժողովրդի դեմ ոստիկանական զորքեր բերեցին։ Մենք բոլորս էլ ականատես եղանք, որ ինքը ասելով զորակի տղա, բայց այս զորակի տան ոստիկանության զորքեր բերեցին, կիրառեցին սեփական ժողովրդի դեմ։ Լուսաձայնային նռնակ կիրառվել էր։ Կիրառվել է ոստիկանության կողմից, որովհետեւ ասում են, որ ոստիկաններ էլ կան վնասված փաստացի։ Ձայնային նռնակ, դա չի կարա ձայնային նռնակը ժողովրդի մոտ ունի, դա ոստիկանության զորքերի մոտ է, փորձում են ժողովրդին վախեցնել, բայց տեսակ ժողովուրդը ավելի զայրացավ այդ նռնակից։ Այս ժողովրդին այդ ձայնային նռնակներով չեն կարող վախեցնել, այս ժողովուրդը պատերազմ անցած, պատերազմի մեջով անցած ժողովուրդ են, հայնասեր ժողովուրդ են, իրենք ուրիշ բան չեն ուզում, իրենց տունն են ուզում, իրենց հողն են ուզում, իրենց գերեզմաններն են ուզում, որ թուրքը չկա բացի, հերոս ժողովուրդ են այս մարդիկ, իրենց հողն պահանջում, այլ բան չեն ուզում այս երկրից։ Տեսեք, Ղալումյանը ես ուշադիր լսում եի, ասում էր, եկել եմ խնդիրները, որ գույքագրեն, այսինքն խնդիրները գույքագրում են, երբ որ արդեն սյուներ են տեղադրում, այս հատվածում չէ, բայց Տավուշում ընդհանուր առմամբ սյուները տեղադրվել են, կամ խնդիրները գույքագրում են, երբ որ արդեն հանձնաժողովն է աշխատանքներ կատարում, քարտեզա գրողներն են տեղում լինում, եւ ի վերջո այդ մեքենայի մեջ ադրբեջանցի կար թե չկար։ Չենք կարող ասենք ադրբեջանցի կար չկար, բայց որ գաղտնի պայացին ժողովրդից, չեմ կարող ասեմ ինչ էր այդտեղ այդ մեքենայի մեջ, ովքեր էին այդ թակամված։ Մհեր Գրիգորյանի անունն են շոշափում բնակիչները։ Մհեր Գրիգորյան, եթե փող վարչապետը վախենում է սեփական ժողովրդից դուրս գա, սեփական ժողովրդի աչքերին նայի, ի՞նչ կարող է ասել։ Հիմա ինքը մեջն էր թե՞ չէ։
Դե ասելով այո, ապակիները մկացված էր, ոչ մեկ չկարողացավ տեսնի Մհեր Գրիգորյանն էր, թե չէ։ Բայց բնակիչները ասում են Մհեր Մհեր Գրիգորյանն էր, հա։ Հայտարարեցին, որ Մհեր Գրիգորյանն էր, բայց մյուսը ով էր, տենց էլ մենք չկարողացանք իմանանք, ադրբեջանցի էր, թե չէ։ Դե ադրբեջանցին պահելու համար սեփական ժողովրդին կարողացան ոստիկանության զորքեր կիրառեն, սեփական ժողովրդի դեմ բռնություն կիրառեն, փորձեն ազատեն այդ մեքենան ժողովրդի ձեռքից։ Իսկ ինչ աշխատանքներ են արվել ընդհանուր առմամբ Կիրանցում, հա։ Կիրանցում փորձում են ականաձերծման աշխատանքներ անեն, բայց դուք տեսնեք ամբողջ ժողովուրդը կայնած ութոր չի թույլատրում, որ ականաձերծման աշխատանքներ անեն։ Իսկ քարտեզագրողները, նույնը քարտեզագրողները, նույն սահմանապահները փորձել են աշխատանքներ կատարեն, ժողովուրդը դեմացել են, չեն թույլատրել եւ պատրաստ են միջև կայնելու ժողովրդին, հետ չեն կայնելու իրենց սկզբունքից։ Ինչ սկզբունքի վրա կայնած են, այդ սկզբունքի վրա շարունակել են կայնած մնան։ Այսինքն, իսկ ձեր կարծիքով այս ամենից հետո, երբ այսպես հա կրքերը այսպես բորբոքվեցին, ժողովուրդ հնարավոր համարում եք, որ փորձեն ցրել։ Չեմ կարծում, որ ցրեն այս ժողովուրդը, այս ժողովուրդը չեմ, որ համաձայնվեն շուտ ցրվելու, քանի որ իրենք վճռական են տրամադրված, որ այստեղ պետք է թուրքի ոտքը չմտնի այս տարածք։ Իրենք պաշտպանելու են իրենց հողը, ժողովուրդը, քանի որ գիտեն, որ թուրքի գալուց հետո այս եղածներն են կորցնել։ Իսկ Ղալումյան ձեզ ինչ էր ասում։ Ես իրեն հարց տվեցի, ասեցի, եթե սա թուրքի հող էր 22 թվականին, ինչ է կադաստրի վկայական տվել այդ բնակիչին, ասաց կլինի հետո կխոսանք։ Ահա։ Բոլորս էլ գիտենք, որ հետո խոսալը ինչի համար է։ Կադաստրի վկայականն էլ մարդու ձեռնա, մարդը ասում է, որ իմ ձեռնա 22 թվականին ինձ կադաստրի վկայական են տվել։ Եթե ապա թուրքի հող էր, ինչ է տվել։ Ասում է ՊՆ-ին հարցրեք, ես չգիտեմ, որ օրինակ ականի պայթուն է եղել, սպայ է վիրավորվել, ասում է ես չգիտեմ, որ սյուներ են տեղադրվել, դա էլ ասում է համապատասխան մարմիններին հարցրել։ Եթե մարզի մարսպետը չի իմանում, էլո պետք է իմանա Իրանից լավ, ինքը պետք է իմանա դրա մասին, մարսպետը պետք է իմանա, շարքային քաղաքացին ոնց կարող իմանա։ Լավ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Պայստազորի գնդապետ Միրան Մախսուտյանի հետ, մենք զրուցում էինք պայմանագրային զինծառայողների աջակցության վերաբերյալ, ինչպես նաև այսօր Կիրանցում տեղի ունեցած բախումների վերաբերյալ։ Այսքանը, շնորհակալ եմ մեզ հետևելու համար։ Շնորհակալություն։